Ողջունում եմ Չիբուխչյան Live YouTube-յան իմ ալիքի հետևորդներին։ Այսօր զրույցի եմ հրավիրել հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանին, որի հետ կխոսենք վերջին շրջանում ամենաքննարկվող հարցերից, հատկապես Հայաստանի առաջ քաշարցի 6 կետերից, Ադրբեջանի հետ առաջիկա բանակցություններում, և գումարած կխոսենք Բրյուսելյան հանդիպումից վարչապետի, նաև ընդհանուր Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումներից և մարտահրավերներից։ Մինչ այդ, հետևելով YouTube-յան ալիքի կանոններին, ես կոչ եմ անում անպայման տարածել այս հարցազրույցի լինքը, որպեսզի հնարավորինս շատ մարդ դիտի մեր զրույցը։ Պարտադիր մի զելացեք, խնդրում եմ, և լայքեր դրեք, որովհետև այդպես դուք կրկին աջակցում եք մեր ալիքին։ Բաժանորդագրվեք անպայման, դա շատ կարևոր է, ընդամենը ձեզանից խլելու է 1-2 վայրկյան։ Անպայման չմոռնակ զանգակը դնշել, որպեսզի առաջինը տեղեկանաք նորությունների մասին։ Նաև, ինչպես միշտ, պետք է շնորհակալություն հայտնեմ այն մարդկանց, ովքեր նաև ֆինանսապես են աջակցում իմ YouTube-յան ալիքին, վերևը կարող եք տեսնել QR կոդ ֆինանսական աջակցության համար, իսկ նկարագրության մեջ կարող եք բացել և ֆինանսական աջակցության համար գտնել այլ եղանակներ, կրկին շնորհակալություն, հավատացեք, ձեր աջակցությունը անգնահատելի է։ Ողջունում եմ ձեզ, պարոն Մարուկյան, կներեք մի փոքր երկար ստացվեց նախաբանը։ Նախ ես կուզենամ մենք խոսենք, քանի որ դուք եք հենց առաջինը ներկայացրել, եթե չեմ սխալվում, 6 կետերը, որոնք Ադրբեջանի 5 կետերին ի պատասխան ներկայացրել է Հայաստանը, որպեսզի մենք ամբողջությամբ, քանի որ շատ է խոսել այդ մասին, մենք ամբողջությամբ չկենտրոնանանք բոլոր կետերի վրա, ես կխնդրեմ, որպեսզի դուք մեր հետևորդներին մասնավորապես ներկայացնեք այն կետերը, որտեղ Հայաստանը թողել է հնարավորություն քննարկելու Արցախի ժողովրդի ինքնորոշման հարցը։ Սա շատ կարևոր է, որտեղ հիմնական մեղադրանքները կարծեմ, որ հնչում են նույն ընդդիմության կողմից, հենց այս մասին է։ Շնորհակալ եմ, բարի երեկո Հայաստանում և բարի լույս Միացյալ Նահանգներում և տարբեր տեղերում, որտեղ որ մեզ դիտում են։ Շատ լավ, ես փորձեմ հենց բնօրինակից նաև նայել և հրապարակել, այսինքն ինչ որ հրապարակվել է։ Ուրեմն, ինչպես գիտեք, անվանվեց 6 կետեր, բայց ըստ էության դա ի պատասխան Ադրբեջանի ներկայացած սկզբունքների, հայկական կողմի ներկայացած սկզբունքներն են, որտեղ կարևոր սկզբունքներից է, որ դուք հարցնում եք ինքնորոշման իրավունքի հետ կապված, 5-րդ կետը, որտեղ նշված է, որ հայկական կողմը պատրաստ է սկսել բանակցություններ խաղաղության, հարաբերությունների կարգավորման պայմանագրի և Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև միջպետական հարաբերությունների հաստատման համար, միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության, քաղաքացիական և քաղաքական իրավունքների միջազգային դաշնակցի և Հելսինկյան եզրափակիչ ակտի հիման վրա։ Երբ որ հայկական կողմը որպես սկզբունք բանակցությունները սկսելու, բանակցություններին ներկայացված սկզբունքների հետ միասին քննարկելու համար ներկայացնում է նմանատիպ ձևակերպում, ապա այդտեղ միանշանակ մի ամբողջ իրավունքների համակարգ է ներկայացված, ինչու որովհետև ՄԱԿ-ի կանոնադրության մեջ, քաղաքական և քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնակցի մեջ, ինչպես նաև Հելսինկիան եզրափակիչ ակտի մեջ հստակ ամրագրված է ժողովրդների ինքնորոշման իրավունքը, ինչպես նաև այլ իրավունքներ և ազատություններ, որոնք բնականաբար մեկը մյուսի հետ շատ կարևոր է, որ ամբողջությամբ քննարկման առարկա դառնա, կոմպլեքս իրավունքների մասին է խոսքը գնում։ Մենք տեսեք, իշխանությունները մեղադրվել են հետևյալի մեջ, որ ինչու առանձին չեք գրել, օրինակ, ինքնորոշման իրավունքը, կամ առանձին չեք գրել, որ դուք պետք է ճանաչեք Արցախի անկախությունը, օրինակ։ Հա, եւ կամ չգիտեմ, հիմա շուտ ասելու կե դարձել, անդադար ինչ-որ տեքստեր են հրապարակում ասում, բայց պետք է հասկանալ մի բան, որ Ադրբեջանի ներկայացրած 5 կետերի հետ, սկզբունքների հետ, հայկական կողմը պատշաճ ներկայացրել է կարևոր սկզբունքները, և այնպես չի, որ ադրբեջանական կողմը հիմա հրապարակային, ասում է, որ իրենք համաձայն են։ Եթե դուք նայեք նրանց հրապարակային հայտարարությունները, նրանք պնդում են, որ անգամ նման հարց չի քննարկվել, բայց ես վստահեցնում եմ, որ բրյուսելյան նախորդ հանդիպման ժամանակ
Եվ նաև այս հանդիպման ժամանակ հայկական կողմի ներկայացած այս սկզբունքները քննարկվել են եւ շարունակելու են քննարկվել։ Այսինքն հայկական կողմը առաջ է քաշել նաև իր մտեցումները եւ չի կարող այնպես լինել, որ միայն Ադրբեջանի կողմից առաջ քաշված սկզբունքներով մենք սկսենք քննարկել խաղաղության պայմանագրի կամ կուզեք անունը դնենք հարաբերությունների կարգավորման պայմանագրի հարցը։ Հասկանում եք, սկզբունքները, որ կողմերը ներկայացնում են դիվանագիտության մեջ, ինչ ասում դիվանագիտական լեզուն, ինչպեսին ասում, որ հիմք են ընդունում բանակցություններ սկսելու համար։ Դա չի նշանակում, որ ընդունում ես այդ սկզբունքները։ Հիմք ես ընդունում դրանց հիմքը դրա շուրջ բանակցելու համար։ Դրա շուրջ հիմա վրա, բայց թե վերջում ի՞նչ տեքստ ունենաս, թե վերջում ի՞նչ նախագիծ կլինի պայմանագրի։ Դա բնականաբար բանակցային քննարկման առարկա է եւ բանակցային process-ի վերջնացումը պետք է լինի։ Իսկ հիմա ուղղակի կա ներկայացված Ադրբեջանի սկզբունքները եւ կա ներկայացված նաեւ Հայաստանի սկզբունքները, որտեղ հայկական կողմը բազմիցս ասել է, որ Ադրբեջանի ներկայացած սկզբունքները միայն բավարար չեն, որ մեր երկրների միջև եղած խնդիրները լուծվեն, որտեղ եթե մենք ուզում ենք խաղաղություն, իսկ մենք ուզում ենք խաղաղություն, բնականաբար պետք է բոլոր կնճռոտ հարցերը մեր միջև եղած կամ այն խնդիրները, որոնք չեն լուծվել եւ չեն շատ դժվար process-ների արդյունք են դարձել, դրանք պետք է հասցեագրվեն։ Պետք է դրանց մասին քննարկում լինի եւ ինչ որ որոշում, ինչ որ լուծում լինի։ Եթե դա չկա, ապա ուրեմն չկա խաղաղություն եւ նաեւ չկա խաղաղության ձգտում։ Սա է հայկական կողմը, կարելի ասել, շատ ազնիվ իր մտածումներով, թե դրսում, թե ներսում, ինչը շատ կարեւոր է, որովհետեւ եթե նայենք, թե ինչպես է եղել ժամանակին, ես չեմ ուզում ուղղակի համատությունը շատ անեմ, բայց մենք այլ իրավիճակ ենք ունեցել։ Հիմա մենք ունենք իրավիճակ, որ այն ինչ որ ներկայացումա դրսում, նույնը ամբողջությամբ ներկայացումա հայ ժողովրդին, մեր հարությանը, այստեղ Սփյուռքում, Արցախում ներկայացումա ինչ ա խոսացում, ինչի շուրջ եւ ինչի համար։ Իսկ եթե հայկական կողմը ենթադրենք, ինչը պահանջում են, այսպես պահանջեր, որպեսի Արցախի կարգավիճակի հարցը կամ նշեր ինչ կարգավիճակ հստակ, այդ պահանջներով գնալ բանակցությունների, արդյոք Ալիևը կհամաձայնվեր բանակցել, թե դա կհամարեր իր համար հարմար առիթ ուժով լուծելու հարցը միջազգային հանրությանը ցույց տալու, որ Հայաստանը կոնստրուկտիվ չէ։ Նայեք, Ադրբեջանը շատ է աշխատել այս ուղղությամբ, որ ցույց տա, որ իրենք կոնստրուկտիվ են եւ խաղաղասեր։ Եվ հետո ավար շատ կարևոր է, որ հայկական կողմը կարողանա դիվանագիտական բոլոր հարցակներում ցույց տա, որ ընդհակառակը հայկական կողմն է կոնստրուկտիվ եւ ընդհակառակը հայկական կողմն է, որ պատրաստ է գնալու միջևերջ խաղաղության։ Եթե ձևակերպումներն արվեն մաքսիմալիստական, ես ձեւով ձևակերպեմ, հա, վերջ ոնց ասեմ, բան որպես վերջնական հայտարարություններ, հա, որ այլևս քննարկման առարկա չի, նման ձևակերպումներ մենք ներկայացնենք եւ այդ ձևով գնանք, բնականաբար անգամ այս ներկայացած իրավիճակում ես արդեն ասացի, որ Ադրբեջանը երկրի ներսում, Ադրբեջանում իրենք հայտարարում են, որ իրենք չեն քննարկում այս հարցերը, ինչ մնաց, որ եթե մենք անենք մաքսիմալիստական ձևակերպումներ, ինչ կլինի։ Բնականաբար կասեն, որ մենք հաղթող կողմ ենք եւ բանակցելու բան չունենք, դե որ այդպես է, եւ դա կունենա իր հետևանքները։ Մենք ամեն բան պետք է անենք, նայեք, հիմա մեզ մոտ հստակ կա հնարավորություն պատերազմից հետո դասեր քաղել պատերազմի մեր սխալներից, դասեր քաղել մինչև պատերազմը բանակցային գործընթացի մեր սխալներից եւ փորձել այդ քաղած դասերի հիմա վրա շարժվել առաջ, որովհետեւ մենք հստակ տեսնում ենք կա հնարավորություն եւ եղածը փրկելու եւ նաեւ խաղաղություն բերելու համար։ Եթե մենք պետք է նորից նույն սխալներն անենք, բնականաբար վատ հետևանքներ են կունենալու, ինչպես դուք նշեցիք։ Եվ հետևաբար գոնե այս իրավիճակում, տեսեք, Հայաստանում բոլոր պատասխանատուներն են բոլոր ժամանակների, ունեն մեղավորություն եւ մեղավոր են այն ամենի համար, ինչ այսօր մենք ունենք։ Բայց այսօր ունենք իրավիճակ, որ լավ, բոլորով մեղավոր ենք եղել, հիմա կարող ենք բոլորով համախմբել, այդ մեր մեղավորությունից դասեր քաղել եւ շարժվել առաջ եւ ճիշտ որոշումներ կայացնել, ճիշտ լուծումների գնալ։ Էսա։ Եվ այս իմաստով այդ քննադատությունը ճիշտ է կա։ Կարա պետք է որ լինի նման քննադատություն, որ Հայաստանում այնքան ուժեր, որ ավելի մաքսիմալիստական ռադիկալ են, այնքան հարադիկալ են, քան բանակցողները եւ իշխանությունը, բայց այս պահին արվում է այն, ինչ որ հնարավոր է եւ ըստ էության քաղաքականությունը, որ ասում է, որ հնարավորինի արվեստ է,
Այսինքն միջազգային քաղաքականություն է, սա էլ հնարավորի արվեստ։ Մենք այդ մասին կխոսենք, Հայաստանում ինչ ուժեր կան եւ ինչ են պահանջում եւ որքանով են իրենք կոնստրուկտիվ այդ առում ձեր նշածի համատեքստում, որովհետեւ այստեղ կա տարբերություն, մենք կհասկանանք արդյոք ումի եւ ինչի են ծառայում այդ ուժերը, բայց հետ հիմա մի փոքր բարդ հարցի անդրադառնանք, իակը միսկի խումբ։ Եթե չեմ սխալվում, 5-6 կետ է նշված, բայց եկեք 6-ը ինձ թվում է սխալ է նշում, որովհետև հենց առաջին կետը ինչ որ խոսում է պատասխանի մասին ուղղակի։ Եթե էստեղության նայենք 5 կետը։ Այո, 5 կետ է էստեղության, այսինքն հա։ Այդ կետերից մեկում նաև նշվում է, որ ՀԱԿ-ը Մինսկի խումբը պետք է մասնակցություն ունենա գործընթացի նստեղության։ Բայց հիմա մենք ունենք բարդագույն իրավիճակ ՀԱԿ-ը Մինսկի խմբում։ Մի կողմից ՀԱԿ-ը Մինսկի խումբը ըստեղության պաշտոնապես չի հեռացել այս գործընթացից, բայց մյուս կողմից ըստեղության ՀԱԿ-ը Մինսկի խումբը այս պահի դրությամբ անգամ չգիտեմ ինչպես ձևակերպեմ, չասեմ խաղից դուրս է, բայց այսպես մի մասը այլ ձևաչափով ներգրավված է, մի մասն էլ փորձում, այսինքն օրինակ Ռուսաստանը փորձում է առանձին սեփական ջանքերով փորձել այս գործընթացը պահել իր տիրույթում։ Բարդագույն իրավիճակ։ Ես ավելի շատ տեսնում եմ այս գործ, հասկանում, որ ընդհանրենք տվյալ հարցին դուք կարող եք չկարողանալ ավելի պարզ պատասխանել, բայց այս իրավիճակը հաշվի առնելով, ՀԱԿ-ը Մինսկի խումբը մեջ բերելով, արդյոք մենք կարողանում ենք բանակցությունները այսպես ձևակերպել, ավելի երկարատև դարձնել այս առումով, հա, որտեվ ըստեղության մենք հասկանում ենք, որ չկա այդ խումբը այս պահին։ Հա, կներեք մեկ էլ մի հետաքրքիր բան։ ՀԱԿ-ն ողջունել է, ի դեպ, ՀԱԿ-ն, որին պատկանում է Մինսկի խումբը, նախագահությունը ողջունել է երկկողմ բանակցությունները։ Նայեք, շատ ճիշտ նկատեցիք, որ քանոր ես հիմա չեմ խոսում որպես դուք քաղաքական գործիչ եք, նայեք, որպես Հայաստանի արտաքին քաղաքականության ներկայացնող մարդ, պետք է ասեմ հետևյալը, որ հայկական կողմը հետևողական աշխատանք է տարել եւ տանում ՀԱԿ-ը Մինսկի խմբի վերագործարկելու կամ Մինսկի խմբի մեխանիզմը ակտիվ պահելու, կենսունակ պահելու ուղղությամբ։ Սակայն մենք ունենք իրողություններ, այդ իրողությունները բնականաբար փոխվել են Ռուսաստանի Դաշնության եւ Ուկրաինայի միջև վերաճած եւ արդեն պատերազմի մակարդակի հասած կոնֆլիկտի առումով եւ արևմտյան Մինսկի խմբի երկու գործընկերները, այսինքն Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, ունեն շատ վատ հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության հետ եւ այն բոլոր պլատֆորմերում, որտեղ նրանք աշխատել են, այդ թվում նաեւ Մինսկի խումբը, հիմա բոլոր այդ պլատֆորմերը ըստ էության չեն գործում։ Դրանք բնականաբար կան, որևէ մեկը չի չեղարկել Մինսկի խմբի մանդատը, Մինսկի խմբի մանդատը ուժի մեջ է եւ կարելի ասել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման իմաստով միակ մանդատ ունեցող մարմինն է, բայց հիմա այդ մարմինը չի գործում։ Բայց մի հատ ուրիշ կարևոր հանգամանք կա։ Լավ, եթե այդ մարմինը չի գործում եղած իրողությունների համատեքստում, արդյոք մենք կարող ենք մեզ թույլ տալ այնքան ճոխություն, որ ասենք օրինակ, քանի դեռ այդ մարմինը չի գործում, մենք խոսելու որևէ բան չունենք, որովհետև վերջին հաշվով տարածաշրջանային իրողությունները ամենօրյա ռեժիմով թակում են Հայաստանի ու Արցախի դուրը, եւ բնականաբար խնդիրներ կան, որոնք չեն սпасում մեզ համար հարմար ժամանակների, ես ձեզ ձևակերպեմ, կամ չեն սпасում արևմուտքի համար հարմար ժամանակների, կամ չեն սпасում Ռուսաստանի Դաշնության համար հարմար ժամանակների։ Այդ խնդիրները կան, արկա են եւ չոքել են մեր դրան մոտ։ Եվ դա նոր բան չէ։ Եվ հետեւաբար այդ իմաստով հայկական կողմը ամեն ինչ անում է Մինսկի խումբը վերագործարկի, ակտիվանա, ունենան հնարավորություններ գրավելու, սակայն այլ մյուս եղած հարթակները, օրինակ, Ռուսաստանի նախագահի մակարդակում կազմակերպած երակոմ հանդիպումները, օրինակ, Ֆրանսիայի նախագահի մակարդակում վերջին անգամ փետրվարի 4-ին կազմակերպած հանդիպումները, չնայած Ալիևը այնտեղ վիրտուալ է մասնակցել, բայց մասնակցել է, եւ արդեն իսկ դարձած մինոր ֆորմատը Շարմիշելի միջնորդությամբ իրականացվող գործարկված այս ֆորմատը չօգտագործել։ Այսինքն մենք, այո, ուզում ենք, որ Մինսկի խումբը գործի, մենք կոչ ենք անում կողմերին Մինսկի խմբի, որ գործարկվի այն, սակայն մենք չենք կարող բոյկոտել
նաև այն ֆորմատները, որոնք որ կողմերին առաջարկվում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջնորդության իմաստով նկատի ունեմ։ Եվ դրա համար հայկական կողմը, թե նախագահ Մակրոնի առաջարկած հանդիպմանն է մասնակցել, թե նախագահ Պուտինի առաջարկած հանդիպմանն է մասնակցել, թե նախագահ Շառլ Միշելի առաջարկած հանդիպումներին է մասնակցել։ Սակայն օրակարգը մեկն է։ Այդ օրակարգը ըստ էության դեռևս նախանշվել է նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, հետո հունվարի 11-ի եւ նոյեմբերի 26-ի հայտարարություններով, եւ հետեւական կերպով կողմերը գնում են այս դրույթները իմպլեմենտացնելու ճանապարհով։ Մեծ եթե դուք նայեք Բրյուսելում ինչ են պայմանավորվում, պայմանավորվում ենք այն, ինչ որ արդեն պայմանավորվել էինք Սոչիում նախորդ երկու հանդիպումների ժամանակ։ Ուղղակի ամեն պայմանավորվածությունից հետո ինչ որ խնդիրներ են առաջանում, չէ՞, եւ այդ պայմանավորվածությունը կյանքի չի կոչվում։ Հետո հայաստանում նորից հանդիպել, նորից քննարկել։ Հիմա օրինակ նախորդ անգամվա օրինակը եթե զբերեմ, տեսեք, Շառլ Միշելի նախորդ միջնորդությամբ հանդիպման ժամանակ պայմանավորվել էին, որ մինչև ապրիլի վերջ հանձնաժողովները պետք է հանդիպեն։ Հանդիպեցին, չհանդիպեցին, որովհետև տեխնիկական եւ այլ բազմաթիվ պատճառներով, սակայն ոչ հայկական կողմի մեղքով տեղի չունեցան։ Բայց հիմա կարծես թե եղավ։ Վերահաստատվեց այդ հանդիպման կամքը եւ բնականաբար արդեն տեխնիկական խնդիրները վերացել էին եւ տեղի ունեցան։ Այսինքն մենք ունենք իրավիճակներ, որ ստացվում է շարժվել առաջ, ունենք իրավիճակներ, որ չի ստացվում շարժվել առաջ։ Օրինակ ես կարող եմ մի օրինակ բերել։ Ռազմագերիների անհետ կորածների անձանց խնդիրները։ Մենք շատ այս հարցը արձացում Հայաստանում։ Ես ուզում եմ ասել, որ ամեն հանդիպման ժամանակ, նաեւ այս հանդիպման ժամանակ կրկին ռազմագերիների եւ անհայտ կորածների խնդիրը հայկական կողմը շատ սուր բարձրացրել է։ Շատ սուր։ Բայց դեռևս մենք լուծում չունենք։ Մենք շարունակում ենք աշխատել այդ ուղությամբ եւ շարունակելու ենք աշխատել այդ ուղությամբ։ Շուտ հարցեր կան։ Դե մենք բոլորս հասկանում ենք, որ Ալիևը պահում է պատանդ ռազմագերիներին սեփական օրակարգ առաջտանելու համար, ես սա ակնհայտ եմ։ Ես համար, բայց մոսկովյան ձևաչափը եւ բրյուսելյան ձևաչափը ըստ էության հակասում են միմյանց։ Եվ ըստ էության մենք տեսնում ենք, որ չենք կարող չհերքել, որ ակնհայտ երևում է, որ Ռուսաստանը դժգոհ է, երբ Բրյուսելում տեղի ունեմ հանդիպում, եթե անգամ դա շատ պարզ չի հնչեցվում, չնայած մենք գիտենք, որ Միրզոյան Լավրով հանդիպման ժամանակ Լավրովը բավականին բացահայտ այսպես դժգոհություն հայտնեց, որ ԵԱԿ-ի Միսկի խմբը չի ներգրավում կամ իրենց դուրս են թողնում ԵԱԿ-ի Միսկի խմբից։ Եվ ամեն անգամ տեսնում ենք, որ Բրյուսելյան գործընթացից հետո պարտադիր զանգ է լինում Մոսկվայից եւ խոսվում է երկկողմ ձևաչափի համար, որտեղ մենք արդեն կարող ենք ըստ էության բաժանել երկկողմ ձևաչափը Բրյուսելում, որը արևմուտքն է առաջ քաշել, եւ մենք հիշում ենք Միացյալ Նահանգների դեսպանը հենց առաջիններից էր, որ հայտարարեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը բանակցելու համար միջնորդնի կարիք չունեն, եւ բոլորը ողջունում են Բլինքենը Զանգում ողջունում է, որ մենք երկկողմ բանակցություններ ենք վարում։ Փոխարենը Մոսկվան ասում է, երկկողմ ձևաչափով պետք է աշխատել։ Ըստ էության, այո, մենք կարող ենք այդ կոմպլեմենտարիզմով առաջ գնալ, փորձել որևէ մեկին չնեղացնել, բայց մենք հասկանում ենք, չէ՞, որ հստակ որևէ կողմի շահը ի վերջո, եթե իրենք իրանց հետ, իրար հետ չգան համաձայնության, նույն Ուկրաինայի շուրջ, նույն մնացած հարցերի շուրջ, նույն Կովկասի շուրջ, ապա այստեղ որևէ մեկի շահը միևնույն է ոտնահարվելու է, կամ ինքն իրեն է այդպես զգալու։ Հիմա այս իրավիճակում տեսեք, նույն ընդդիմությունը, դաշնակցության ներկայացուցիչը պարզ ասում է, որ մենք չպետք է գնանք եւ Բրյուսելում չպետք է բանակցենք, որտեղ այն հարցերը ասում է, որ քննարկել են Բրյուսելում Շառլ Միշելն ու Փաշինյանը, այդ հարցերը Փաշինյանն ու Ալիևը, այդ հարցերը ոչ թե պետք է Շառլ Միշելի հետ քննարկել, այլ ռուս խաղաղապահների։ Նայեք, պետք չի, ես կարծում եմ, որ մտնել մի դաշտ, որտեղ մենք ըստ էության անելիք չունենք, այսինքն կա արևմուտք Ռուսաստան հակադրություն եւ միշտ էլ եղել է մրցակցություն, հակադրություն, հիմա ավելի շատ հակադրություն է, մրցակցություն չէ։ Եվ հայկական կողմը միշտ փորձել է բոլորի հետ իր հարաբերություններ պահել շատ ազնիվ եւ անկեղծ։ Այստեղ մեր շահերը, որոնք մենք ենք հետապնդում, ինչի մասին են։ Այսինքն սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողովի մասին եւ անվտանգության սահմանների վրա այս պայմանությունը ձեռքաբերվեց Սոչիում եւ Սոչիում նախորդ երկու հանդիպումների ժամանակ։ Ինչ հրաբերում է եվրոպական կողմի միջնորդությանն ու մասնակցությանը, ապա տեսեք, քանի որ
Մինսկի խմբի պատճառով որոշակի վակուում առաջացել, այդ վակուումը փորձարկում լրացնել Եվրոպական միությունը իդեմս նախագահ Շարլ Միշելի նախաձեռնողական միջնորդության, բայց այս իմաստով էլ, եթե ուշադիր դուք արդեն նշեցիք, ուշադիր ենթենք, կտեսնենք, որ կողմերը, թե Ադրբեջանը, թե Հայաստանը, համապատասխանաբար Ռուսաստանի հետ այս պրոցեսը համաունչ քննարկելով են տանում առաջ, որովհետև ակնհայտ է, որ հողի վրա կանգնած խաղապահ զորքեր ունեցող ռուսական կողմը շատ կարևոր գործոն է այնտեղ եւ անհնար է առանց ռուսական կողմի որևէ պրոցես տանել առաջ։ Եվ այս իմաստով ես կարծում եմ մենք ոչ թե պետք է այնպես անենք, որ սրվի այդ հակադրությունը մրցակցությունը, այլ հնարավորինս բոլոր կողմերի հետ աշխատենք եւ մեր շահերը համադրենք եւ մենք հետապնդենք մեր շահերը։ Որտեղ եթե մենք նայենք, թե որ կողմի շահը կարող է դժվել, մենք կարող ենք մեր շահը չհետապնդենք։ Դա համար էստեղ շատ կարեւոր է մեր շահը, եւ նայեք, նույն սահմանազատման սահմանագծման հազարժողովի մասով հստակ գրված է, որ կողմերը կարող են դիմել ռուսական կողմին խորհրդատվության համար։ Այսինքն հանձնաժողովում ռուսական կողմը չկա, եւ հանձնաժողովը երկ կողմ է։ Սակայն փաստաթղթում նշված է, որ մենք կարող ենք դիմել Բրյուսելյան նկատի ունենք։ Բրյուսելուն ձեր։ Բրյուսելյան չէ, դերևս Սոչին։ Սոչիի փաստաթղթում։ Այսինքն այդ փաստաթղթից հետո կողմերը փաստաթուղթ չեն ստորագրվել։ Ուշադիր եղեք, կողմերը փաստաթուղթ չեն ստորագրել, դա Շարլ Միշելի հայտարարությունն է։ Այսինքն ստորագրված փաստաթուղթ, որը որ կա, այնտեղ հստակ նշված է, որ կստեղծվի հանձնաժողով, որտեղ կողմերը իրար հետ աշխատելիս, եթե կունենան խորհրդատվության կարիք, կդիմեն Ռուսաստանի դաշտին։ Իսկ ցանկության դեպքում։ Այո, ցանկության դեպքում։ Տեղալ պարագայում Եվրոպական միության դերակատարումը, դա բարի կամքի իրենց առաջարկած մեկնած ձեռքն է, որ իրենք ասում են, մենք ենք պատրաստ տեխնիկապես, այլ բոլոր միջոցներով, ինչով որ կարող ենք ձեզ աջակցել, մենք էլ ասում ենք շնորհակալություն։ Եվ այդ իմաստով էլի ես բնականաբար կողմերը տարբեր մայրաքաղաքներում, չգիտեմ, Խանդով նայեն, այլ կերպ նայեն, բան ամեն դեպքում հայկական կողմը հետամուտ է իր շահերին եւ չի մտնելու կողմերի միջև եղած հակադրությունների դաշտ։ Այս իմաստով նայեք, մենք մեզ այս իմաստով շատ կորեկտ ենք պահում եւ շատ կանխատեսելի Բրյուսելում տեղի ունեցել հանդիպում։ Տեղի ունեցավ Միրզոյան Լավրով հեռախոսազանգ, բնականաբար ինֆորմացիայի փոխանակում։ Ադրբեջանական կողմից Բայրամը Լավրով հեռախոսազանգ, ինֆորմացիայի փոխանակում։ Այսօր Փաշինյան Բլինկեն դրան գումարվեց, Փաշինյան Բլինկեն հեռախոսազանգ, ելի ինֆորմացիայի փոխանակում, որտեղ շատ անհրաժեշտ է միջազգային բոլոր կարևոր խաղացողները աջակցեն այն գործընթացին, ինչի մեջ հենց հիմա Հայաստանը կրկնում է հետապնդում է իր ազգային պետական շահերը։ Եվ այդ իմաստով ես չեմ ուզում դեռևս մտածել ընդգությամբ, որ այ դուք ինչպես ասեցիք, որ մի օր կարող է այս կողմերի շահերը չհամընկնեն, եւ այդ պարագայում մենք ինչ ենք անելու։ Մինչև այս պահը կարծում եմ մեզ հաջողվել է բոլոր կողմերի հետ բաց աշխատել, եւ այստեղ շատ կարևոր է ազնվությունը, որ հայկական կողմի շահերը շատ ազնիվ է տապնդում, բայց պատրաստ լինել պետք է։ Հա, որևէ մեկի հաշվին, ասեք, մենք որևէ մեկի հաշվին մյուսի հետ բարեկամություն չենք անում։ Մենք բոլորի հետ անում ենք մեր ունեցած բարեկամությունը, ռազմավարական գործընկերությունը, մեր ազգային շահերը հետապնդելու։ Բայց մյուս կողմերի հաշվին չենք այդ բաները անում։ Եվ այդ իմաստով բոլորը շատ հասկանում են, եւ նաեւ գիտակցում են, թե սա ինչ տարածաշրջան է, եւ այս տարածաշրջանում որ խաղացողները ինչպիսի դերակատարում ունեն։ Եվ դրա համար շատ պարզ է, հասկանում են, որ տեսեք հիմա նոյեմբերի 9-ի փաստաթուղթ կա, որտեղ ստորագրություններ կան, որտեղ պարտավորություններ կան ստանձնած, եւ այն ըստեղության շատ կարևոր փաստաթուղթ է հայկական կողմի համար, որովհետեւ դա այն փաստաթուղթ է, որտեղ հստակ գրված է, որ Լեռնային Ղարաբաղի եվ Հայաստանի Հանրապետության միջև օրինակ ապահովում է անարգել կապ, սկզբից Լաչինի միջանցքով, հետո այլ ճանապարհով։ Հստակ գրված է, որ Լեռնային Ղարաբաղ ձևակերպումով, որի տակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ստորագրել է, որը հիմա չի ուզում օգտագործել Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը։ Դա համար եմ ասում, որ սա շատ կարևոր փաստաթուղթ է, որտեղ հստակ երևում է, որ Լեռնային Ղարաբաղը առանձին քաղաքական եւ առանձին վարչատարածք է միավոր։ Եվ այս իմաստով մենք պետք է կարողանանք այնպես տանել մեր բանակցությունների գործընթացը, որ ամեն կերպ կարողանանք նշաձողը այս մասով
պահպանել եւ ինչեւ վերջանալ։ Արցախի կարգավիճակի հարցը նաեւ այս իմաստով է շատ կարեւոր, որ հստակ արձանագրված փաստաթուղթ կա, որտեղ ացում է Լեռնային Ղարաբաղ, որտեղ առանձին հստակեցում է, թե ինչա նշանակում Լեռնային Ղարաբաղը, թե որպես քաղաքական, որպես վարչական, վարչատարածքային կոմպոնենտ։ Հիմա քանի որ հասկանալի է, որ բանակցությունները ըստ էության ինչքան էլ որքան էլ է ընդդիմությունը հայաստանյան խորհրդարանական նկատմամբ, սեփական շահից ելելով չի ուզում խոստովանել, որ բանակցությունները կանխում են պատերազմը, բայց այդուամենայնիվ այն վտանգներն ու մարտահրավերները, որ Հայաստանի շուրջ ստեղծվել են արդ 44 ստեղծվել են 44-րդ պատերազմից հետո, այնչափ ահռելի են, որ գումարված հիմա գումարած ուկրաինական իրադարձությունները, անգամ ես չեմ պնդում, թե ինչ շարունակություն կունենա, բայց մենք տեսնում ենք Չինաստանը Թայվանի մոտ զորավարություններ է անում, Թայվանի ափերի մոտ, եւ այսպես, չգիտեմ, ակնարկ է, մեսիջ է, հող է շոշափում, կերևա, բայց եթե մի պահ փորձենք պատկերացնել, որ դա էլ կարող է տեղի ունենալ, եւ մի պահ փորձենք պատկերացնել, դրանից հետո էլ Իրանը կարող է ինչ որ հարցերում, ասենք, ոգևորվել, որովհետեւ դա կարող է վերածվել ուղղակի մի երրորդ համաշխարհային, է, այսպես ասած, պատրաստ է, բայց չխորանանք այդքան, որովհետեւ ես մոտարապես այսպես նկարագրեցի, ինչ շարունակություն կարող է տեսականորեն ունենալ, որովհետեւ այսօր աշխարհը պայթյունավտանգ իրավիճակում է ուղղակի։ Բայց այդ մարտահրավերներից ամենակարևորներից մեկը, իդեպ, որի մասին դուք էլ ձեր տեսակետն եք հայտնել, Սյունիքի հետ կապված մարտահրավերներ, Զանգեզուրի միջանցքը, որի հետ կապված դուք, եթե չեմ սխալվում, առաջարկում եք Սյունիքում երկրորդ ռուսական ռազմաբազա դնել, որպեսզի կանխել, եթե չեմ, ադրբեջանական ներխուժումը, վտանգը հեռացնել, եթե չեմ սխալվում, եւ Սյունիքի միջանցքի հետ կապված Ադրբեջանի ախորժակը, բնականաբար, այսպես ասած, բավականին մեծ էր, եւ անգամ իշխանությունները Հայաստանի չհերքեցին, որ Սյունիքի միջանցքը ադրբեջանական պատկերացմամբ նշանակում է Հայաստանի տարածքային ամբողջականության խախտում։ Այսինքն, ինչի մասին է խոսքը, ըստ էության Ադրբեջանը ուզում էր միջանցք, որով ամբողջությամբ ինքն է վերահսկելու, ոչ մեկի համար էլ գաղտնիք չի, կարծում եմ։ Հիմա վերադառնանք Բրյուսել, որտեղ շատ կարևոր մի արձանագրում ես տեսա, իդեպ, որքան էլ ինչ ուզում եմ ասեմ, ես շատ դրական մի բան տեսա, երբ որ խոսվում է տարանցիկ ճանապարհների մասին, ես տեսա, որ խոսքը գրում է, որ ուրեմն կողմերը պետք է սահմանները կառավարեն, անվտանգությունն ապահովեն, հողի վճարները միջազգային բեռնափոխադրումների համաստեղծում, ինչպես նաև մաքսային սկզբունքների շուրջը, այդ ամենը պետք է լինի միջազգային բեռնափոխադրումների համատեքստում։ Հիմա կարող ենք սա մեկնաբանել, որ կողմերից յուրաքանչյուրը պահպանում է իր սուվերենությունը եւ աշխատում է, այսինքն, միջազգային սկզբունքների հիման վրա, որովհետեւ ես այսօր նույնպես տեսա, որ շարունակում են շահարկումները, թե Զանգեզուրի միջազգի հետ կապված Փաշինյանը ինչ որ բան է զիջել։ Կարող ենք այս կետը մենք համարել, որ սա արդեն որոշակի պայմանավորվածություն է, որ յուրաքանչյուրը վերահսկելու է սեփական տարածքը սեփական երկրի օրենսդրությամբ, օրենքներով եւ միջազգային սկզբունքների հիման վրա։ Շնորհակալ եմ, հարցի սկզբից գամ, ուրեմն Ռուսաստանի հետ կնքված համաձայնագրի հիման վրա Հայաստանում գործում են երկու գառնիզոններ՝ Գյումրիի գառնիզոնը ռազմական եւ Երևան քաղաքի գառնիզոնը։ Այսինքն ռուսական զինված ուժերը, որպես այստեղ ռազմաբազա, երկու գառնիզոնն են։ Ես առաջարկում եի նույն պայմանագրի շրջանակներում երրորդ գառնիզոնը, այսինքն Գյումրիից ինչ որ զորախում, տանել դեպի Գորիս, Սյունիք, դա անմիջապես պատերազմից հետո էր, որովհետեւ դժվար չէր, գիտեք, կանխատեսել, որ հաջորդ հարվածը Սյունիքի վրա է լինելու։ Բնականաբար եղան որոշակի քննարկումներ, քննադատություն, բան, ոչինչ չարվեց այդ ուղղությամբ, սակայն շատ կարևոր էր, որ նաև դրա հիմնավորումը կա, որ քանի որ պետքա ռազմաբազան մատակարարի կամ զինված ռուսական ուժերը մատակարարեն խաղապահներին Ստեփանակերտում, շատ ավելի հեշտ կարող են դա անել Գորիսից, Կապանից, Գորիսից, էական չէ։ Եվ այդ
սոուսի առաջարկը Սյունիքը ամրացնելու իմաստով ներկայացվել էր։ Բավականին քննարկվեց նաև կառավարության դրական արձագանքը կար քննարկումներ եղան, բայց այդպես էլ է հարցը չլուծվեց։ Եվ ունեցանք Սև լճի հարցակումը, Խոզնավար, Սոտք, հետո այդ դեպքերը Շուրնուխ, այդ Գորիսի ճանապարհի հարցերը բացվեց բան, բայց ամեն դեպքում այսօր էլ մի բան ակնհայտ է, որ Սյունիքը շարունակում է մնալ առաջին հետարկության եւ առաջին այսպես կոչված, հա, հարվածի ուղղությունը, ոնց ուզում դա ձևակերպենք, եւ դրա համար անդադար Ադրբեջանի նախագահ խոսում է Զանգեզուրի կարիդորից, որպեսզի բավարարի իր ժողովրդի, հա, ժողովրդին տրված խոստումները, լավ է ձևակերպեմ։ Հիմա նայեք, այսօր նա այդ արել է Էրդողանի հետ խոսելիս, տեղեկությունները փոխանակելիս, որ համաձայնվել են Զանգեզուրի կարիդորը բացելու շուրջ։ Ինչինի պատասխան հայկական կողմից ազգային անվտանգության խորհրդի քարտուղար արձագանքեց, որ կարիդորային որևէ մոտեցում չի քննարկվել, եւ հայկական կողմի մոտեցումն է միշտ որ չի քննարկվելու։ Կարծում եմ պատերազմից հետո այդ պահանջի հետ կապված հաջողվել է հայկական կողմի միջազգային հանրության հետ այնպիսի աշխատանք տանել, որ բոլոր կողմերից եղել է այդ հստակ սիգնալը, ուղերձը, որ ինչ ճանապարհ էլ որ բացվի որտեղով, ինչ հնարավորություն որ տրվի, դա կողմերի սուվերեն միջազգայինորեն ճանաչված տարածքային ամբողջականությունը հարգելու միջոցով պետք է լինի։ Հիմա Բրյուսելում ձեռք է բերվել համաձայնություն, որ երբ որ կոմունիկացիաները կբացվեն, այդ կոմունիկացիաների բացման արդյունքում, այո, ադրբեջանական կողմը կունենա հնարավորություն մեր ճանապարհներով, մեր օրենսդրությամբ սահմանված կարգով, ինչպես այդտեղ հղում է կատարված նաև միջազգային փորձին, այսինքն միջազգային փորձի ինչ փորձ կա, օրինակ ես գնում եմ Վրաստանով, անցնում եմ Ռուսաստան, միջազգային փորձով նա, անցնում եմ Մաքսային հսկողություն, ազնագրից մեջ քնիք են դնում, անցնում եմ, գնում եմ, հասնում Ռուսաստանի սահմանը, չէ՞։ Լինելու է հստակ հայկական օրենսդրությամբ սահմանված կարգով հսկողություն, եւ երբ որ ճանապարհները կբացվեն, նույնն էլ մեզ համար է լինելու։ Հիմա օրինակ ես ուզենամ գնամ Մեղրի Երասխով, հա, Նախիջևանով գնամ Մեղրի, նույնն էլ իմ նկատմամբ կլինի, քնիք կդնեն ազնագրում, Մաքսային եւ սահմանային հսկողություն կասենք, կգնան։ Եվ Հայաստանում հայ մաքսավորները, Ադրբեջանում ադրբեջացի։ Այսինքն շատ կարևոր արձանագրում ասա։ Սրանունն են իրենք դրել Զանգեզուրի միջած։ Այսինքն եթե ուզում են դա կոչեն Զանգեզուրի միջած, որևէ կոչեն Զանգեզուրի միջած։ Հիմա ի՞նչ նախանգարում մեզ, օրինակ Երասխով Մեղրի գնալիս կոչեն դառնում Մեղրի միջած։ Բայց դա եղավ, որ Նախիջևանը տվեցին մեզ, թե եղավ, որ Նախիջևանի միջով անցնելու հնարավորություն ստացանք, որ ավելի կարճ, առանց այդ ոլորանների, առանց այդքան ծանր կիլոմետրանոց ճանապարհ կտրելու, հա, ուղիղ դաշտավայրային այդ ճանապարհով հասնել Մեղրի։ Ինչպես որ եղել է խորհրդային միջան ժամանակ, ի դեպ։ Ես ինքս Մեղրի եմ ծառայել, ագարակ, եւ այնտեղ մեծերը պատմում էին այնտեղ քաղցր հիշողություններով, որ ոնց էին Երևանից, եթե չեմ սխալվում, 2 ժամ, 2 ժամ ու կեսվա ճանապարհ աղել։ Արագ մտել Մեղրի, Նուրը, Թուզը, այլ մրգերը բան բերել Երևան, տարել, գնացել եկել, ու հիմնիկվա ճանապարհը ինչ ասեմ, շուրջ 40 տարի ինչ ճանապարհ են օգտագործում։ Գիտեք, ձմեռային պայմաններին այդ ամառվա տապին ինչա կատարում, այնտեղ ասֆալտը ուղղակի փլուզվում, այնքան շոգ է այդ տարածքում։ Ուզեմ ասեմ, այդ իմաստով պայմանավորվածությունը ձեռք է բերվել, ինչպես որ նոյեմբերի 9-ից գալիս այդ պայմանավորվածությունը, որ ճանապարհները բացելու են, եւ այո, բացելու են։ Բոլոր այն պայմաններով, ինչ պայմաններով կբացվի մեզ համար, նույն պայմաններով էլ բացվելու է իրենց համար։ Հայաստանը 30 տարի պահել են շրջապակման մեջ, եւ մեզ համար շատ կարեւոր է ճանապարհները ունենալ, ունենալ ալտերնատիվ ճանապարհներ։ Հիմա եթե տեսած կլինեք այդ տեսանյութով, Լարսի ուղությամբ կիլոմետրներով կանգնած են մեր բեռնատարները, որ պետք է հասնեն, գնան, չէ՞։ Հիմա պատկերացրեք, Հայաստանը չունի այլ ընտրանքային ճանապարհներ։ Մենք չունենք 30 տարվա պետությունը, մենք չունենք ճանապարհներ, որ կարողանանք մեր արտադրանքը, միջքը, չգիտեմ, ինչ էլ որ կարտադրենք կամ արտադրում ենք, դուրս անեն ավելի արագ, ավելի առանց խցանումների, ինչ որ դաժան խոշտանգումների միջով չասնելով։ Հիմա սա հնարավորություն է, որ վերջին հաշվով այս հնարավորությունից նաև մենք օգտվենք։ Ոչ միայն իրենք
ունենան հնարավորություն Նախիջևանի հետ այլ ավելի կարճ կապ ունենալու, նա մենք Չէ, դե ունենք մենք, այդ թե մենք խոսում ենք խաղաղության մասին, սա տրամաբանական է, ուղղակի մանիպուլյացիաները բացառելու համար, դրա համար այսպես մանրամասն փորձում ենք բացատրել, երբ որ Ալիևը մի տարի առաջ խոսում էր Զանգեզուրի, սկսեց խոսել Զանգեզուրի միջանցքի մասին, տարի ու կես առաջ, ու տարի 2-3 ամիս առաջ, փետրվարի վերջից, եթե չեմ սխալվում պատերազմից հետո, բնականաբար ժողովուրդը սպասում էր Զանգեզուրի միջանց, եւ բնականաբար հիմա ինքը պետք է այդ նույն բանը անվանի Զանգեզուրի միջազգ, ոչի ասելու, բա ոչի ասելու ես չկարողացա ստանամ, որտեղ միջազգային հանրությունը օրինակ չթողեց։ Բնականաբար նա պետք է իր սեփական լսարանի համար Էլիսա անվանի Զանգեզուրի միջազգ, կապ չունի, որ նա իր նպատակներին չհասավ, հա, բայց այն Զանգեզուրի միջանցքը, որը ինքն էր տնօրինելու եւ կտրելու էր մեզ Իրանի սահմանից, եւ այն Զանգեզուրի միջանցքը, որտեղ յուրաքանչյուրը տնօրինում է սեփական տարածքը նույն հիմունքներով, միջազգային սկզբունքների հիման վրա, դա բոլորովին այլ բան է, բայց մենք հիմա փորձում ենք այսպես մտնել Ադրբեջանի ներքաղաքական ինչ որ մի բանի մեջ։ Ինչու ենք դա անում, որովհետեւ Հայաստանում մեր մամուլի միջոցները, Հայաստանում շատ քաղաքական գործիչներ եւ փորձագետներ, որոնք նույն թեւի, նույն ուղղության մոտեցումները պաշտպանող ուժեր են, նրանք այդպես են մեկնաբանում։ Եվ Ադրբեջանի նարատիվները Հայաստանում նման տարածում են գտնում, որը կարող է մի իրավիճակում ժողովրդի մեջ քուչապ առաջացնել, մի իրավիճակում, չգիտեմ, անհանգստություն առաջացնել։ Միջդեռ ինչա պետք է լսել Հայաստանի պաշտոնական դիրքորոշումները եւ հետեւել Հայաստանի պաշտոնական դիրքորոշումներին, ոչ թե օրինակ հարևան պետությունների ներքին ռոպագանդայի համար գեներացված թեզերի։ Այսինքն հիմա մենք ինչ ունեցանք, ունեցանք հետեւյալը, որ ձեռք ենք բերել պայմանավորվածություն ճանապարհները բացելու, որը հարևան երկրի նախագահ իր երկում կոչում է այդ ձևակերպմամբ։ Իրանց քննիննա թող կոչի։ Որովհետև ժամանակին բան ասել, հիմա պետք է մի ձև արդարացնի։ Այո։ Հիմա մեր պարագայում մենք մեր շահերն ենք հետապնդում։ Մենք որևէ ձևի խնդիր չենք դրել դառաջ ի կոմունիկացիաների խանգարող լինենք այս տարածաշրջանում։ Հայաստանը դրանից որևէ շահ չունի, որ խանգարի։ Մեկին որևէ մեկի հետ կապվի։ Ընդհակառակը մեր սուվերենությունը պետք է ավելի ուժեղանա նման հնարավորությունների արդյունքում, եւ մենք ավելի դերակատարու գործոն կարող ենք տարածաշրջանում, երբ որ մեր միջոցով տարբեր ուղություններով, տարբեր ապրանքաշրջանարու ություն եւ մարդկանց կապի իրար, որովհետեւ դու այդտեղ դերակատար ես։ Այսինքն մեր նպատակը ամեն ինչ պարիտետային հիմունքներով անելն էր, որքան ես հասկանում եմ։ Այո։ Միջազգային սկզբունքները հենց դա հայելային։ Այսինքն դու տվեց իր հնարավորությունը, հիմա ոնց է։ Հավասարությունը ինչ որ երկրի դիվանագիտական անձնագրեր ճանաչում ենք, որ կան առանց վիզա այցելել։ Այդ երկիրը ճանաչում է մեր դիվանագիտական անձնագիրը, որ մենք կարողացել ենք։ Ամեն ինչ փոխադարձության սկզբունքով պետք է լինի։ Կարող ենք այս մասն էլ անցնենք կարճ եւ այլ հարցերի անցնենք ներքաղաքական ավելի շատ։ Կարող ենք մենք հիմա, ես պատահական չհարցեցի, չասեմ շատ վստահ, բայց գոնե որոշակի այսպես համոզմունքով պնդել, որ այդու ամենենի միջազգային հարաբերությունները Զանգեզուրի միջանցք ասվածի հետ կապված ունի ավելի շատ, այսինքն ավելի շատ սատարում է հայկական դիրքորոշման, այսինքն այն ինչ որ մենք խոսեցինք հավասարության սկզբունքով, յուրաքանչյուրը տնօրինում է սեփական տարածքը եւ որևէ այլ նկարտումներ չի ունենում, որովհետեւ հաշվի առնելով այն հայտարարությունները, որ արեց Միացյալ Նահանգների դեսպանը, այն ակտիվությունը, որ ցուցաբերեցին արևմտյան գործընկերները Սյունիքի հետ կապված, այն նույն 2.6 միլիարդը, որի ծրագրերի մի ահռելի մասը Սյունիքի հետ է կապված, այն հայտարարությունը, որ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը մեծ ծրագրեր ունի Սյունիքում, կարծում եմ այս ամեն ինչը իր դերակատարումը ունեցան, որպեսզի Ադրբեջանի ախորժակը զսպվի։ Հա, եւ ամենակարևորը Բլինկենի գրեթե պատմական հայտարարությունը, որ Ադրբեջանը միակողմանի որևէ գործողությունների չի կարող գնալ։ Նայեք, ես չգիտեմ տարածաշրջանում մի ուժ, որը այլ ձևով ունենա նման հայտարարություն արած։ Դեռևս նաեւ կարող ենք հետ գնալ, դուք նշեցիք Բլինկենին, Եվրոմիության հայտարարությունը, ԱՄՆ դեսպանի հայտարարությունը, բոլորից ավելի վաղ, բացի նաև ԵՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրներից էլ կային հայտարարություններ, նաև հստակ կար ռուսական կողմի արված հայտարարություն, որ
կողմերի միջև եղած միջազգները, եթե չեմ սխալվում, Փողոցապետը, որը նշված հանձնաժողովի կուրատորն է ռուսական կողմից, հստակ է հայտարարությունը արեց, որ կողմերի միջև եղած ճանապարհները հսկում են տվյալ երկրի սուվերենության շրջանակներում եւ տվյալ երկրի օրենության անպատասխան։ Այո, Օվերչուկներ, եթե չեմ սխալվում, հայտարարեց։ Այսինքն այդ սիգնալները բոլորի կողմից են։ Ինչու՞, որովհետեւ ça միջազգային իրավունքի շատ կարևոր եւ տարածքային ամբողջականություն է եւ միջազգային օրենքի ճանաչված սահմանները հարգելու շատ կարևոր սկզբունքը, որ չի կարող այնպես լինել, որ օրինակ մեր պարագայում բացառություն արվի, որ մերը չհարգվի, բայց դա ինչ որ այլ երկու, ինչ որ այլտեղ հարգվի։ Եվ հետեւաբար այն ախորժակը, որը կար պատերազմից հետո, այդ ախորժակը բնականաբար պետք է զսպվել եւ զսպվել է եւ ադեկվատացել է, այն իմաստով, որ հայկական կողմը շատ կարուսական բան արել դարձել։ Ուզում եք ճանապարհ, խնդրեմ բոլոր ճանապարհներն եկեք բացեն։ Բայց միջանցքային տրամաբանություն, որ էքստրատերիտորիալ կամ այլ որևէ մեթոդաբանությամբ փորձարկի քննարկվել, հայկական կողմը չի մտել անգամ նման քննարկումների մեջ։ Իսկ սկզբանը Դե դուք շատ լավատես եք այդ հարցում, որտեղ ես հասկանում եմ, նաև ելնելով ձեր դիրքից դուք չեք կարող այսպես շատ ավելի այսպես բաց խոսել եւ այլն, բայց ես կարող եմ, ես որտեղ ռուսական կողմի հայտարարությունների գինը մենք գիտենք, ռուսական կողմը հիմա հատուկ գործողություններ իրականացնում Ուկրաինայում եւ այնտեղ քաղաքացիական անձանց մեջ ըստ իրենց զոհեր չկա, բայց ամբողջ աշխարհում ռուսական կողմի գործողությունները համարվում են պատերազմ։ Ռուսական կողմը համարում է, որ ինքը գնում է դենացիֆիկացիա անելու ուկրաինացիներին, բայց ամբողջ աշխարհը համարում է, որ իրենք են ֆաշիստ, հա։ Այստեղ հասկանում եմ ձեր պոզիցիան, չեք կարող դուք շատ բան խոսել այս մասին, բայց ես կարող եմ եւ պետք է ճշմարտությունը ասվի այդ ամենից, բացի այդ։ Տեսեք նույն ձեր նախաձեռնությունը։ Դուք առաջարկեցիք Սյունիքում բերել եւ անգամ ես այդ պահին դեմ էի հասկանալով, որ դա չի լինելու, որովհետեւ ես տեսնում եմ, որ ռուսական կողմը սատարում է ադրբեջանական նկարտումներին։ Ավելին, չգիտեմ ցանոթ եք չէ, ես առաջ մինչեւ Դերալիևի ասած, այս պատերազմից հետո ես իմ թեզը առաջ քաշեցի, որ Ադրբեջանը Ռուսաստանը պայմանավորվել են Սյունիքի Զանգեզուրի միջանցքի համար, հենց դրա համար թողեցին, որ պատերազմը այդպես կանգնի, այդտեղ կանգնի, այդպես գծված կանգնի, հա։ Եվ նույնն էլ հիմա Քոչարյանն է ասում, երկու ամիս առաջ ասում է, որ Քիվեստը իդեալական տարբերակ էր, ընդդիր պայմանագիր էր, այսինքն ինչ էր ակնարկում, դա էլ է հասկանալի։ Եվ ընդհանրապես Ռուսաստանը կարող էր ըստ իր միջպետական պայմանավորվածության 100 զինվոր տաներ Զանգեզուրի միջանց, այդ Սև Սյունիքի մոտ տներ, տեղադրել սահմանին, եւ մենք այս խնդիրները չենք ունենալու ոչ Սև լճի մոտ, ոչ այլն։ Բայց ըստ էության Ռուսաստանը ասում է մի բան եւ միշտ անում է այլ բան, սա ինձ համար գոնե ակնհայտ է։ Դե իմ առաջարկը նայեք, Սյունիքի հետ կապած իմ առաջարկը հենց բխում է մեր ունեցած իրավապայմանագրային հիմքից, բայց շատ խառը ժամանակներ էր, որովհետև անգամ այդ ժամանակ ռուսական խաղապազորքը նոր էր գալիս, եթե չեմ սխալվում, այսինքն մի մասը եկել էր, մի մասը ընթացքի մեջ չէ, բայց Հայաստանում կար, չէ՞, Գյումրիում ռազմաբազա։ Այո, բայց դրանք երկու տարբեր ուժեր են, այսինքն այդ իմաստով, եթե դե պետք է խաղապահ լինել, ուրիշ կարգավիճակ։ Չէ, խաղապահ չէ, նկատի ունեմ, բազա, ռազմաբազա եք դուք առաջարկում։ Բայց նայեմ, ես ուզում եմ ասել հետևյալը, նայեք, կարող է մեծ ագայթակությունը, ոչ թե կարող է մեծ ագայթակությունը գնալ, ասենք, քննարկել Ուկրաինա, գնալ քննարկել բան, միանշանակա, որ մեր մոտեցումներն էս իմաստով շատ հավասարակշռված են։ Բնականաբար Հայաստանի ես դիրքորոշումը շատ թանկ է նստում Հայաստանի վրա, բայց այն է ինչ-որ, որ բխում է մեր ազգային շահից։ Այսինքն, այս իմաստով, տեսեք, երբ որ մենք էինք պատերազմի մեջ, ոչ ոք դարդ չի արել մեզ համար, մեծ հաշվում։ Եվ ես չգիտեմ երկիր, որը դատապարտել է Ադրբեջանի նման պահվածքը Արցախի Հանրապետության դեմ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները խուժելիս, եւ այլն, եւ այլն, չգիտեմ։ Այսինքն, այս իմաստով, տեսեք, մենք երբ որ մնացել էինք, այսպես ասած, մեկ մեր խնդիրներով, եւ մենք շարունակում ենք մեր խնդիրները հետապնդել։ Եվ այդ ընթացքում բնականաբար կա պահանջարկ երկու կողմերից է, որ այ հայկական կողմի գնահատականը ինչպես է, հայկական կողմը ինչ է ուզում անել, բա սանկցիաներ կա, սանկցիաների ոնց է դա այն բան։ Դրանք մեր տարածաշրջանը եւ մեր իրավիճակը այնպեսին է, որ մեր խնդիրները մեզ մի բան են բավարարից էլ բարձրացնում։ Այո։ Դրա համար կգնում եմ, մեզ պետք է հետապնդել միայն մեր ազգային շահերը, փորձել բոլոր կողմերի հետ այդ շահերը համադրելով փրկել եղածը,
եւ ամրագրել մի իրավիճակ, որը մեզ կբերի խաղաղություն, երկարատև խաղաղություն։ Որտեղ այլ ընտրանք ուղղակի չկա, դուք գիտեք, որ հայ, դուք նշեցիք, որ այ չեն ուզում ասեն, որ այս բանակցություններով պատերազմ է կախվում։ Գիտեք, ես օրինակ մեկ-մեկ նայում եմ, հետևում եմ մարդկանց հայտարարություններին ու զարմանում եմ, մտածում ասում, կա այս մարդիկ տեղյակ չեն, որ եղել է մի արհավիր, մի մեծ խոշորամասշտաբ, լայնամասշտաբ 44 օրյա պատերազմ, ինչպես է այն ավարտվել։ Խոսքը գնում է Հայաստանում ապրող մարդկանց մասին, որոնք հայտարարություններ են անում, որ տպավորություն է, թե կարող մեկ-մեկ հարց առաջ ասում, կարող մենք ենք այդ պատերազմ հաղթել, որ այս մարդը պահանջում է այս բաները անել։ Եվ այդ իմաստով, գիտեք, մեզ պետք է իրատեսություն շատ, մեզ պետք է վեր կանգնել եղած պատրանքներից, պետք է հասկանալ, որ այդ պատրանքների արդյունք էր, որ մենք եկել ենք հանգել այս բարդ ժամանակաշրջանին, եւ ուղղակի այն, որ ասում, սխանոյից դասեր քաղել, նաեւ դա նկատի ունեմ, ուղղակի հասկանալ, թե ինչ իրավիճակում ենք մենք հայտնվել եւ ինչպես պետք է զիջակից դուրս գանք։ Հիմա օրինակ բոլոր քաղաքական միավորներին մենք անդադար կոչ ենք արել համախմբվելու իրար հետ, հետ դիտալու, որըս որտեղ կարող է պետքական լինել, օգտակար լինել, գործ անել երկրին այդ վիճակից անել։ Եվ որ դա խաղ ժամանակներ, մենք իրար հետ կվիճենք ով է սխալով ճիշտ։ Բայց պատերազմի ժամանակ չեն վիճում ով է սխալով ճիշտ։ Պատերազմի ժամանակ բոլորը զինվոր են, գնում ենք մեր առաքելությունը իրականացնելու։ Բայց գիտեք, չաշխատեց այս թեզը եւ սա քաղաքացիական ժամանակ մեր թեզն էր։ Եվ ըստ էության շատ քչերը լսեցին։ Եվ հիմա մենք ունենք մի իրավիճակ, որ էլի ատելության քարոս, պարակվածություն, երբ որ փողոցում մարդիկ իրար վիրավորելու համար իրար թուրք են անվանում, վստահ եմ նրանք չեն հասկանում, որ վաղը մյուս օրը միջազգային դատարաններում դա մեր դեմ օգտագործվել։ Այդ մարդիկ որտեղ շատ ազգային նկարտումներով են դառնում, իրանք կամ հասկի թե հասկանալով են անում, ուրեմն ճշտամտություն են անում մեր երկրի նկատմամբ, թե առանց հասկանալ չեն ուզում հասկանալ, թե ինչ է կատարվում, անգամ գոնե ողջամտության ձայնը պետք է լսել։ Լավ, ես ճիշտ եմ, չհասկանան ինչա կատարվում, չէ, շատ հետաքրքիր բան եք ասում, ես խիստ կասկածում, որ ինքը շատ լավ հասկանում են ինչա կատարվում։ Իրենց ռետորաբանությունը, որ լսում ես, եթե այդ ռետորաբանության կեսը առնվազն իշխանությունը հիմա օգտագործեր Բրյուսելում կամ ցանկացած միջազգային հարթակում, մենք հիմա ստացել ենք պատերազմ, հա։ Եվ ես առումով, տեսեք, անպայման այս ես ասեմ, որ միջազգային հարության պահով, եթե ես օրինակ կուզենամ, եթե հետագայում հնարավորություն կլինի, կցանկանամ այս մասին առանձին ինչ որ երբ որ հարմար կլինի մի թեմա քննարկենք, տեսեք, նույն միջազգային հանրության հետ կապված, նույն դուք ասում եք, նույն Ֆրանսիայի գործողությունը, Ֆրանսիան առաջինը կարծեմ արտաբերեց, որ Սիրիայից terrorist-ներ են տեղափոխում Արցախ, եթե չեմ սխալվում, հա։ Նախագահ Թրամփը, այսպես ասած, երբ որ այսպես հայկական համայնքին ուղված ասեց Արցախի հարցը, լուծել է # Kosovo-ի օրինակով, եւ Ֆրանսիայի խորհրդարանը, երբ որ պատրաստվում էր գրեթե, այսինքն խորհուրդ էր տալի ճանաչել Արցախի անկախությունը, այս ամեն ինչը կարծում եմ շատ գործուն զսպող հանգամանքներին, որպեսզի Ադրբեջանը չտարածվի դեպի Սյունիք, որտեվ կարծում իրենք ունեին այդ տեղեկատվությունը, իսկ պատերազմը շատ հարմար ժամանակ էր։ Սա իհարկե քննարկելիք հարց է, թե որքանով միջազգային հանրությունը մեզ օգնեց, բայց ամենակարևոր բանը 30 տարի մենք ոչինչ չենք արել, որ միջազգային հանրությանը տանք լծակներ գործուն, որպիսի մեզ օգնեն։ Սա պետք է հանուն ճշմարտության խոսքը։ Ոչ միայն լծակներ, նայեք, ոչ միայն լծակների հասնել, 30 տարի անընդհատ հայկական կողմի ձևակերպումները եւ թեզերը փոխվել են, եւ ամեն փոխվելու ժամանակ այդ փոփոխությունը իր ազդեցություն ունեցել է այդ միջազգային հանրության մոտ։ Արցախ համարտության քեյսը անդադար ինչ որ ձևերով բանա շարժվել է, եւ շատ-շատերի համար սկսել է դառնալ ինչ որ իրավիճակում անհասկանալի, եւ սկսել է դառնալ հասկանալի Ադրբեջանի թեզը։ Այդ փոքր պատերազմի ժամանակ հարցնում էին, ասում էին, բա ո՞նց է եղել, որ այդքան աշխարհը լուր է, հա, ինչքան էլ որ դու կարողում ասես այդ հայտարարությունը, դա հողի վրա որևէ բան չեն տվել իմ կարծիքով, բայց գիտեք, պետք է մի բան ֆիքսել, որ մարդիկ իրենց ակտիվ դիվանագիտությամբ կարողացել էին աշխարհին համոզել, որ իրենց տարածքների 20%-ը օկուպացված է։ Եվ եթե միջազգային հանրությունը այնպես չանի, որ դրանք ազատագրվեն, ինքը ուժով ազատագրելու է։ Երբ որ այդ պատերազմը սկսվել էր, այդ միջազգային նույն հանրությունը նայում էր, ասում էր, հա, այս այն պատմությունն է, որ անընդհատ մեզ ասում էին, այս ինչ որ է դա,
Ու վերջում ամենքը յուրաքանչյուր կողմ իր շահերն էր այդ ժամանակ հետապնդում, մեկը զենք էր վաճառում այնտեղ, մեկը չգիտեմ բանը վարսկան էր ուղարկում, այնյուսը մեկ այլ բան էր անում, սրանք արդեն անցած փուլեր են այստեղ, դե անիմաստ է, որ բոլորն են զենք վաճառել, սկսած մեր ամենամեծ քանակությամբ մեր ռազմավարական դաշնակիցն է 4 միլիարդի մոտ զենք է վաճառել։ Այս պարլամենտում ամենաշատը քննադատողներից եմ եղել եւ նաեւ հիշում եմ, որ երբ որ ռուսական կողմը դելեգացիա էր ուղարկել ապրիլյան պատերազմից հետո, շատ սուր ելույթով հանդես եկանք թեմատերնիստի ժամանակ։ Ամեն դեպքում մենք ունեինք իրավիճակ, որ ունենք մարդիկ Հայաստանում արտգործնախարարի դեմքով քաղաքական գործիչների, ովքեր այդ ամեն ինչը նաև արտահասնում են։ Պատկերացեք, մեր գործընկեր պատգամավորները Ռուսաստանի Դաշնության ավելի հասկանալով էին լսում մեզ եւ իրենք ասում, որ այո, դա սխալ է, շատ շատ երեկային, քան մեր հայկական Ռոմի Պապից ավելի կաթոլիկ էին գործընկերները, ասում էին, դե բիզնես է, բայց ի՞նչ անեն։ Եվ այն է, այսինքն մենք այդ ամեն ինչը տեսել ենք, դա անցել են։ Հիմա ես դրա համար եմ ասում, պետք է հիմա վեր կանգնեն այդ տեղացը, դա մեծ դաս է։ Այո, այո։ Եվ հենց այդ է խնդիրը, տեսեք, կարճ ասեմ ու ասնեմ հաջորդածի, ուկրաինացիների հետ մենք չենք աշխատել։ Ուկրաինայում միֆեր են գծվել հակահայկական, Հայաստանում միֆեր են տարիներ շարունակ գծվել հակաուկրաինական։ Ես ուկրաինական հայ համայնքի հետ ընդամենը 2 ամիս աշխատում եմ ուկրաինական քաղաքագետների։ Դիտեք, ես չեմ ուզում ամբողջ ծավալը ներկայացնեմ, բայց դուք չեք պատկերացնի, քանի միֆ ենք մենք ջարդել արդեն Ուկրաինայում եւ ինչքան ադրբեջանական հակակարողություն ենք մենք ուղակի ոչնչացրել։ Այո, եւ հավատացեք, իրանք ուղակի իրանք հետ աշխատող չկա։ Դեսպանատները պարապուրտի են մատնված եղել հայկական դեսպանները տարիներ շարունակ։ Հայկական քաղաքագիտական դաշտը չի աշխատել ուկրաինացիներին։ Իսկ Ադրբեջանը գումար է ծախսել եւ գումար է ծախսել։ Իրանք էլ պարտավոր չեն իմանալ Հայաստանի խնդիրներն ու պատմությունը։ Հասկանում եք, պետք է աշխատել։ Ուղակի վերցրեք, նայեք, տեսեք, ով է եղել օրինակ երկար տարիներ այնտեղ մեր դեսպանը, ինչով է զբաղվել։ Կարծում եմ ձեր հարցերի հասկանալիք ստանա։ Այո, ես մի անգամ անդրադարձրեմ։ Եվ ամենակարևորը, արդեն մոտենում ենք վերջին, կուզենամ նաև քննարկենք։ Տեսեք, մենք արդեն հասկացանք, որ ընդդիմությունը շատ լավ հասկանում է այն պայթյունավտանգ իրավիճակը, որ կա աշխարհում։ Հիմա ինքը հասկանում է, որ այն թեզերը, որ ինքը առաջ է քաշում եւ մեղադրում է դրանում իշխանություններին, դա առաջ տանելու դեպքում միանշանակ սպառնալու է պատերազմ։ Հայաստանը ուղղակի հայտնվելու է մի կատաստրոֆիկ իրավիճակում։ Գումարած դրան, ուկրաինական պատերազմի հետ կապած, ես միշտ ասում եմ, տեսականորեն ես ինքս վստահ եմ, որ ռուսները մեզ չեն օգնելու Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ պատերազմի դեպքում, բայց տեսականորեն այս իրավիճակում անգամ ռուսները մեզ չեն կարող օգնել, որովհետև իրենք են գտնվում շատ լուրջ եւ մեծ պատերազմի մեջ, եւ անգամ զենքի մատակարարման հետ կապված մենք կարող ենք ունենալ խնդիրներ, այսինքն մենք պատերազմելու ռեսուրս ենք, որ առանձնապես չունենք, հա։ Ինչ են, ինչ է իրական այս ընդդիմության նպատակը, ինչ են նրանք ուզում, եւ երբ որ իրենք հայտարարում են նման կոչեր են հնչեցնում, տեսականորեն մենք հասկանում ենք, չէ՞, որ իրենք գան իշխանություն, իրենց ռետորաբանությունը այս ամբողջությունը, ամբողջությունը փոխվելու է, որովհետեւ իրենք բախվելու են նույն ադրբեջանական սպառնալիքներին, նույն թուրք-ադրբեջանական շանտաժին, չասեմ ռուս-թուրք-ադրբեջանական, հասկանալով ձեր պաշտոնը, բայց հիմա ի՞նչ են իրենք անելու։ Ենթադրենք, ի՞նչ են իրենք առաջարկում, կամ ի՞նչ են տալու Ադրբեջանին, որպեսզի հեռացնեն այդ պատերազմի վտանգը։ Տեսեք, բազմիցս ասել ենք, նաև կարծում եմ ժողովրդի համար գաղտնիք չի, որ Արցախի թեզերով Արցախը փրկելու, չգիտեմ, ավելի արժանապատիվ խաղաղություն բերելու, մեր ազգային շահերը պաշտպանելու թեզերով Հայաստանում արդեն մենք ունեցել ենք իրավիճակ, որ տեղ ունեցել իշխանապողություն, շատերն ասում են պալատական հեղաշրջում, շատերն ասում են հեղաշրջում, ես չեմ ուզում հիմա դրան ձևակերպումներ տալ, բայց եղել է իշխանապողություն եւ շուրջ 20 տարի են ուժերը, որոնք այդ իշխանապողությունը արել են, ունեցել են հնարավորություն եւ խաղաղություն վերելու եւ զիջումների գնալու եւ հաղթելու միջև վերջ եւ ճշնամուն, չգիտեմ, ջախջախելու, ինչ որ հիմա իրանք խոսում են։ Սակայն այդ 20 տարիները օգտագործվել է զուտ մի բանի համար՝ իրենց շրջանակի հարստանալու, Հայաստանը դարձնելու հետամնաց երկիր, իր հետ մրցանցող
հարևան երկրների հետ եւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ռազմաքաղաքական բալանսը տոտալ խախտելու իմաստով։ Իրենք ժառանգել են մեզ, այն ռազմաքաղաքական բալանսը խախտված մի պետություն, որը որևէ պարագայում չէր կարող այլևս թե դիվանագիտության դաշտում, թե դիվանագիտության տապալվելու պարագայում պատերազմի դաշտում, ինչը որ տեղի ունեցավ, որևէ ձևով հակադրել իր ունեցած նախորդությունը։ Այսինքն այդ 44 օրվա մեր դիմադրությունը պատերազմ դամի մեծ հերոսական գործընթաց է եղել։ Դե դրա մասին շատ կգրենք ուսումնասիրեն, ինչ ասես եղել, չգիտեմ, քաոս է եղել, անկազմակերպ է եղել, ինչ ով ինչ ուզում ասի, բայց Հայաստանը իր սահմանափակ ռեսուրսներով, որի մասին շատ-շատ էր ասել, թերի պատկերացումներ ունեին, որովհետև գալի մեզ զեկուցում էին, որ մենք ամեն ինչ շատ լավ ունենք եւ որևէ խնդիր չունենք, եթե հանկարծ մեր վրա հարձակվեն, մոխի իրենք դասում իջնանում, հետո պատերազմի ժամանակ բարձր որ դա այդպես չի, բայց այդեղացով հանդերձ մենք 44 օր պատերազմ ենք մաղել եւ ժառանգել են այն ինչ որ ես արդեն ասացի, դա է։ Հիմա ուղղակի այս ցավի, այս գիտեք այս ջախջախված վիճակի օգտագործման արդյունքում փորձում են այդ ցավը կապիտալիզացնել, այդ կորուստները կապիտալիզացնել, իշա իրենց կրկին իշխանության վերադառնալու։ Ուրիշ տակը բան չկա, դուք նշում եք, ասում եք, որ գան իրանք էլ իրանք թեզերը պետք է ադեկվատացնեն, հա, այդ ձեո ձևակերպենք, պետք է նվազեցնեն այդ իրանք հրետորաբանությունը, որպեսզի գնան բանակցելու, եթե ավելին ասեն։ Նախ ես բացառում եմ, որ կարող են վերադառնալ իշխանության, բայց հիպոթետիկ պատկերացնենք իրավիճակ, որ իրանք արդեն պրոցեսի մեջ են, որ պետք է գան իշխանության, չնամին չի սпасել, որ իրանք գան իրանք տեքստերը հանրապատասխանեցնեն, չհանրապատասխան։ Շատ արագ նա հարցակվելու է, ինչու՞ որտեղ պետք է ասի ռևանշիստներ են գալիս։ Այսքան ժամանակ ես սպասում եի խաղաղանգությանը, այս մարդիկ չեն ուզում խաղաղանգությանը։ Այս մարդիկ չեն ուզում խաղաղանգությանը, իմ ուժերն են բավարարում են, իմ ռազմաքաղաքական բալանսը բավարարում է, որ ես ռազմական ճանապարհով պարտադրեմ իմ ուսածը։ Այդ ինչ միջազգային հանրություն, ինչ բանակցություն, ինչ Շարլ Միշել, ինչ բան նախագահներ, համանախագահներ, Երակոմ, չգիտեմ ինչ։ Վերջ։ Այսինքն այդ իմաստով բոլոր նրանք, ովքեր ես ամեն ինչը հասկանում են, անգամ իշխանությանը չսիրելով, իշխանության հետ կապած հազար ու մի տարաձայնություններ ունենով, իրանք զսպում են եւ ամենքը իր տեղում ինչ որ գործ անում, որ ես իրավիճակին երկիրը դուրս գա։ Բայց իրանք համար որևէ բան արժեք չի, այսինքն ինչ են ասում։ Իրանք գիտեն, որ իրանք այդ նախկին իշխանության ներկայացնելու գույքը էս պայն վտանգված է, ռեսուրսները, միջոցները ֆինանսական վտանգված են, բազմաթիվ քրեական գործերով հետապնդվող անձին այսօր ֆինանսավորում են տարատեսակ ԶԼՄ-ներ, տարատեսակ մեդիա պլատֆորմներ, ֆինանսավորում են տարատեսակ ակցիաներ, հանուն մի բանի, որ տապալեն իշխանությանը, իրաց քրեական գործերը կաչվի ու իրանք իրանց անձնական խնդիրները լուծեն։ Այդքան բան տակը որևէ ազգասիրություն, հայրենասիրություն, որևէ նման բան, հայրենասիրական բան չկա, էլի, այսինքն ես գիտեք, ժողովուրդ է սա, ինչ է, ոնց են ասում, ողնաշարով զգում եմ։ Այսինքն պատկերացրեք, ինչ է տեղի ունեցել։ Շատ-շատ ինքնությանը քննադատում էին, թե ինչու են թույլ տալիս, որ այդքան օրինակ քաոսի վերածեն, ցույցեր անեն եւ այլն եւ այլն, չէ՞։ Բայց իշխանությունը թույլ տվեց, որ ոչ միայն վերջ իրենք իրենց իրավունքները իրացնեն, բայց դրանով երևումային ջերմա, որ եղածը այնա ինչ որ իրենք կարողանում են անել։ Ոչ ավելի։ Այսինքն այդ պերմանենտ եղած ցույցերը որևէ ձևի չավելացան Հայաստանի Հանրապետության քաղաքները, որևէ ձևի չմիացան։ Ես այսօր գիտեմ հազարավոր մարդիկ ովքեր դեմ են գործող իշխանություններին, չեն հավանում իշխանության գործունեությունը, բայց այդ մարդիկ որևէ ձևով նաև չեն աջակցում փողոցում եղած կամ այսպես ասած Ֆրանսիայի հրապարակում եղած ուժերը։ Որևէ կերպ դատապարտված process-ը եւ նրանք փնտրում են հիմա ելք, անգլերեն ասած այդ exit strategy չունեն, իսկ զբանը կարծում եմ չեն պատկերացրել ինչ է եւ խոստացել են չվերադառնալ, չէ՞, ազգային ժողովը։ Հա, դե հիմա այդ է ասում, հիմա փնտրելու են հիմնավորում է, թե ինչպես վերադառնան ազգային ժողովը, ինչպես գնան եւ շահունակեն վայելել պատգամավորական կարգավիճակը, որն այսօր էլ է վայելել։
Հակասեք ցույցի ընթացքում մարդիկ գնում են գործողումների։ Հիմա որոշ եք կամ ցույց եք անում, փրկում եք մեզ բոլորիս, փրկում եք, կամ էլ գնում եք գործողում անաս, կողնորոշ եք, ինչ եք ուզում անել։ Նույն ինչ որ քննադատեր են իրանք, նույն բաները հիմա անում։ Նույն ինչ են քննադատում էին պարտավորականները, ստանում են, քննադատում էին падգամավորական վճարները, երբ որ 50,000 դրամ է, հիմա 250,000 դրամ է սարքեր, եւ ստանում են, ինչ որ կա, ինչ որ կա։ Պատավատները քննադատում էին, բոլորը գնացել են վերցել են պատավատները, չեն խորհրդարանական պաշտոնների համար կռիվ են անում։ Այսինքն մենք հետ քաշվելով, այդ հաշվով բերեցինք ներքաղաքական խաղաղություն նոր ընտրություններով։ Ստացանք պատերազմից հետո իշխանություն, որ պատասխանատու է շարունակել պրոցեսի համար, եւ ճգնաժամը դառնալով կարգավորվել եւ լուծվել։ Բայց պետք է խոստովանեմ, որ քաղաքական այսպես բանավեճի եւ կուլտուրան նվազեց նոր խորհրդարանում, եւ ընդհանրապես պետական շահի գիտակցումը պակասեց, եւ շատ-շատ բացասական բաներ, եւ ինչի հետ կապված, ես ուզում եմ հետեւյալ հարցը ուղղել։ Տեսեք, դուք ասեցիք իհարկե այդ, այո, դա այն դեպքում, եթե Ադրբեջանը մտածի, որ իրենք ռևանշիստ են, բայց ցավոք սրտի, ախր իրենք ռևանշիստել չեն, որտեվ երբ որ մենք հետ ենք նայում իրենց, եւ ընդհանրապես տեսնում ենք, թե ինչպես է թուրք-ադրբեջանական քարոշչա մեքենան պետական պաշտոնյաները ամեն ուղակի եւ անուղակի կերպով աջակցում իրենց շարժմանը, ինչի, որովհետեւ 3 ամիս առաջ Ռոբերտ Քոչարյան ասեց Քիվեստը փայլու ծրագիր էր, այսինքն ես վստահ եմ, որ իրենք չեն հարցակվի, որովհետև իրենք արդեն գիտեն, որ Քոչարյանի գալու դեպքում ինքը արդեն նախանշել է, առաջարկել է, ինչ է նա տալու, հասկանալ է, չէ՞, որ Մեղրի հարցն է վերականգնում, ինչը Հայաստանի համար կործանարար է, եւ ես վստահ եմ, որ իրենք ռևանշիստել չեն, դրա համար են իրենք Արցախը, այսպես հասկանում եք, առաջին պլան հանել, չեն խոսում առանձնապես այն մասին, Արցախի հարցը։ Իրանք ռևանշիստ բառի մեջ իրանք տեսնում են բան, իրենց մեծալու, որ իրենք կարող են գալ նվաճել։ Բայց այս առումով իհարկե, այս առումով դուք այս իրադարձություններից հետո տեսականորեն կարող է ստեղծվել այնպիսի իրավիճակ, որ նոր արտահերթ խորհրդարանական ընտրությունների անհրաժեշտություն ցակի։ Օրինակ, խոսվում է, որ բացակաների հետ կապված կարող է իրենց, օրինակ, զրկեն մանդատներից, չէ՞։ Կարող են նման անհրաժեշտություն ցակել, խնդրեմ։ Եվ նաև միանգամից վերջին հարցն էլ տամ, նաև սա կարող են կապել ընդհանրապես ուկրաինական իրադարձությունները, մեծ տեկտոնական շարժումներ կարող են առաջացնել, եւ ձեր գնահատականը նաև այս ամեն ինչը եւ ընդհանուր իրավիճակը, խնդրեմ։ Այդ բացակաների հետ կապված, եթե անգամ այդ 10 մանդատները դադարեցվեն անհրաժելի բացակայությունների հիմքով, դա չի բերի խորհրդարանի ինքնալուծարման կամ սիրելի որևէ գործընթացի, որովհետև իրենց համամասնական ցուցակներից, այսինքն պատիվ ունեն եւ Հայաստան դաշինքների, պետք է վերցնեն մանդատները հաջորդ համարները։ Մեծ իմաստով որևէ բան չի փոխվելու։ Ինչ համարում է ընդհանրապես արդեն։ Չէ, ներքաղաքական ճգնաժամ ես նկատի ունեմ։ Այո, ճիշտ է։ Ես չեմ տեսնում նման բան, որպես քաղաքական ուժի ղեկավար նաեւ կարող եմ ասել, որ կարող է մեզ զերնտուա, որ լինի այդ արտահայտությունները, բայց մենք դեմ ենք նման process-ի։ Մենք գիտենք, որ հիմա արտահայտությունների ժամանակը չէ, հիմա պետք է երկիրը կարգի բերել եւ մեր խնդիրները կարգավորել։ Մենք արդեն ավել ենք արտահայտություններ, եւ այդ արտահայտությունների ժամանակ ժողովրդի իր ասելիքը ասել է։ Մենք լսել ենք ժողովրդի ասելիքը, մենք հարգել ենք ժողովրդի ասելիքը եւ շարժում ենք ըստ մեր ժողովրդի ասելիքի։ Եվ այդ իմաստով չենք տեսնում որևէ հնարավորություն, որ հիմա կարող է արվել արտահայտ ընտրություններ։ Ուղղակի բան այլ արդեն խաղի ժանրից է, որ ասում եմ, խաղուպար դարձրեցին էլի։ Ես ձեզ ավելին ասեմ, շատ կարևոր հանգամանք ընդդիմությունը, որը փողոցում է, չի պահանջում արտահայտ ընտրություն։ Ինչի պետք է իշխանությունն ասի։ Ճիշտ է, ժամանակը կարող է արվել։ Չկա այդպիսի բան, եթե իրանք գիտեն, որ իրանք կտրող չունե, ով պետք է գնա իրանց ընտրի։ Ասենք այն ինչ որ թիվ ձայն կհավաքեն, բայց որպեսզի իշխանության գան, իրենք այդ արդեն այդ փուլը անցել են իրեն։ Այն ձայները, որ իրենք ստացել են, այլևս այդ ձայները չունեն, կա դրա քեսի քեսն է չստանան։ Մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք Նիկոլ Փաշինյանի կամ քաղ պայմանագրի կամ գործող իշխանության կազմակերպած ընտրությունները մենք տեսել ենք, այդ ընտրություններին մասնակցել ենք։ Այդ ընտրություններում եթե եղել են տեխնիկական թելություններ, տեխնիկական, բայց այդ ընտրությունները չեն կեղծվել, չէ՞։ Եվ մենք տեսել ենք ձեր կազմակերպած ընտրությունները։
Ոնց եք դուք ասում, տվեք մեզ, մենք անենք այդ ընդդիմությունները։ Ինչ լեգիտիմ հիմնավորմամբ։ Բայց կամ էլի այն կետին, որ իրենք ընդդիմություն չեն պահանջում, հետաբար իշխանությունը ինչի պետք է առաջարկի ընդդիմություններ, եթե ընդդիմությունը նման պահանջ չունենք։ Որտեղ իրենք գիտեն, որ ընդդիմություններով իրենք որևէ տեղ չեն հասնել, այդ տեղ հասնել կորցնելու է։ Եվ վերջում ձեր գնահատականը, ձեր տեսլականը, եթե ունեք, ինչ աշխարհքաղաքական եւ գլոբալ փոփոխությունների կարող է հանգեցնել ուկրաինական պատերազմը։ Ես կարող եմ ասել մի բան, որ ես շատ ակտիվ բնականաբար հետևում եմ ամբողջ աշխարհքաղաքական գործընթացներին, այն գործի բերումով տեղեկացված եմ։ Ես կարող եմ ասել մի բան, որ եղած գործող երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ձևավորված աշխարհակարգը փլուզվում է մեր աշխարհի արտաքին։ Այսինքն դա հիմա փլուզվել, փլուզվում է փլուզման գործընթացի մեջ։ Թե ինչ աշխարհակարգ կստեղծվի դրա փոխարեն, կլինի դա արդյոք ավելի արդար քան այն աշխարհակարգներ, կլինի դա արդյոք ավելի լիբերալ դեմոկրատական, թե ավելի պահպանողական, եւ ինչ մարտահրավերներ մենք կունենանք, դա ես կարծում եմ դեռևս որևէ մեկը չի կարող ասել։ Դա կլինի բազմա, դա կորոշվի պատերազմի արդյունքներով։ Պոլար աշխարհ, թե կլինի միակողմանի աշխարհ, շատ-շատ բարդ է։ Պատերազմի արդյունքները մենք չենք տեսնելու շատ արագ, սա միանշանակ է, թե վաղ է պատերազմը կանգ առնի որևէ տեղ, դրական չի թե որտեղ կանգ առնի, դրա հետևանքների ալիքները դեռ երկար տարիներ գալու եւ հարվածելու են այն ինստիտուտներին եւ այն աշխարհակարգի մնացուկներին, որոնք դեռևս կան։ Հետեւաբար շատ դժվար է հիմա որևէ բան կանխատեսել։ Այսինքն, այստեղ շատ կարևոր է, որ փոքր պետությունները, փոքր ազգային պետությունները, փոքր ազգերը մեր իրավիճակում հայտնված, հա, շատ իմաստուն լինեն եւ շատ խելացի գործեն եւ չմտնեն մեծ կռիվների հակադրության մեջ։ Այսինքն, մենք մեր քննիներն ըստեյության հիմա ինչ ենք շատ ավելի ակտիվ, պրոակտիվ ձևով փորձում այստեղ լուծել, որովհետեւ շատ կարևոր է, որ մենք ունենանք մեր պայմանավորվածությունները, որ մեր փոխարեն չպայմանավորվեն ուրիշներ։ Մենք հիմա գնում ենք մեր պայմանավորվածությունների հետևից, եւ այն ինչ որ հիմա մենք պայմանավորում ենք, դրանք մեր պայմանավորվածությունները, եւ շարունակելու ենք ձգտել ունենալ մեր պայմանավորվածությունները, որովհետեւ մենք անկախ ինքնիշխան սուվերեն պետություն ենք, թեկուզ եւ փոքր ռեսուրսներով, թեկուզ եւ խախտված ռազմաքաղաքական բալանսով, հարևան կամ ճշնամի պետությունների հետ, ոնց ուզում ենք ձևակերպեք, բայց մենք շանս ունենք ոտքի կանգնելու, շանս ունենք հզորանալու, եւ դրա համար մեզ պետք է ուղղակի խաղաղություն, խաղաղ, հանգիստ ժամանակաշրջան մեր ժողովրդի կյանքը բարեկեցիկ եւ ապահով ապահովելու համար։ Համենայնպես երկարաժամկետ ցնցումներ եք կանխատեսում այս իմաստով։ Միանշանակ, միանշանակ։ Հասկանալի։ Ես շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ մենք ունեցանք շատ հետաքրքիր զրույց։ Ես խնդրում եմ եւ հիշեցնում եմ մեր հետեւորդներին, որպեսզի անպայման այս հարցազրույցի լինքը տարածեն, կիսվեն, լայքեր դնեն եւ բաժանորդագրվեն, որովհետեւ շատ կարեւոր է, որպեսզի մեզ դիտեն շատ մարդիկ։ Շնորհակալ եմ կրկին եւ հուսով եմ, սա մեր առաջին եւ վերջին զրույցը չէ եւ մենք ունենք հնարավորություն կրկին հանդիպելու եւ քննարկելու ընթացիկ մարտահրավերները։ Ես եմ շնորհակալ, հակապի մեջ կլինենք, սիրով միշտ պատրաստ եմ յուր գալ եւ պարզաբանումներ տալ մեր ժողովրդին։ Շնորհակալ եմ, լավ եք։ Շնորհակալություն, հաջողություն։ Հաջողություն։